Forma bakıyor, şu an kalkışın onun adayla çekme sözü için mekiyat görevi ve çeyin kesin olsaydı. Ben bu kadar geçecek, borcum yok zor ama bütün nereye biliyor. Ben aslında bir adı bediyonu getir Türkiye'ye. Ünce ben tam Nozide Fikaneli, Yapıcı Bey, Espres, Araçın Kulan MPF, Anne Kadıkçı Nozide Fikaneli, Kutak'ın gezdiği için bu manamazlar hepnek var. Sami Nekafas. Şaçın Rakkal Emisyonu Kaleli Hamar. Եթե հիշում եք, որ առաջ ասացի, որ Թուրքիան, Ադրբեջանը, Պակիստանը եւ Քաթարը համատեղ զորավարություններ էին անցկացնում, լայնամասշտաբ զորավարություններ, որոնք կոչվում են Anatolian Eagle 2021 կամ Anatolisky Oriol 2021 զորավարությունները, հիմա դրան միեկտեղ միաժամանակ, եթե դրանք Թուրքիայի Հանրապետությունում են անցկացվում, միաժամանակ այսօր փաստացի մեկնարկել են հրամանատարշտաբային լայնամասշտաբ զորավարությունները, որոնց մոտեղ ներգրաված են Թուրքիայի Հանրապետության եւ Ադրբեջանցյան զինված ուժեր, այսինքն համատեղ լայնամասշտաբ զորավարություններ են սկսել Բաքվում, Բաքվի ամենամեծ պարիգոններից, այսպես ասենք, ռակետաշտերից 81-ում, որտեղ մեծ քանակությամբ զինծառայողներ են ներգրաված, Թուրքիայի Հանրապետությունից Ադրբեջանի Հանրապետությունը ժամանել շատ մեծ թվով հատուկ ճոկատայիններ, խոսքը նմա բորդո բերտավորների մասին, բարդովի բիրետը, որոնք աշխարհում ամենալավագույն հատուկ նշանակության զորքերից մեկն են, մեծ քանակությամբ, ընդ որում նորից եմ ասում, ժամանել են Ադրբեջանի Հանրապետությունը, ընդ որում բորդո բերտավորները մեծ դեր են խաղացել վերջին պատերազմի ժամանակ Լեռնային Ղարաբաղում 2020 թվականին. Սրանք այս բորդո բերտավորները Թուրքիայի զինված ուժերի Գենշտաբի կամ զինպաշտպանության նախարարության կամ Գենշտաբի հատուկ նշանակության զորքին, նորից ասում աշխարհի լավագույններից մեկն են բորդո բերտավորները, բացի դրանից եկել են Թուրքիայի Հանրապետության զինված ուժերի ռազմածովային ուժերի հատուկ նշանակության զորքերը, խոսքը նմա ՍԱԹ-ի և ՍԱՍ-ի մասին, երկու տիպի հատուկ նշանակության զորքեր, որոնք նավատորմի հատուկ նշանակության զորքերն են, որոնք Ադրբեջանի հայաստան զինված ուժերի նավատորմի հատուկ նշանակության զորքերի ծովային հետևակետ զորավարությունների անցկացնելու, բացի դրանից Թուրքիայի Հանրապետության ժամանել կորալ տիպի ռադիոէլեկտրոնային պայքարի համակարգերը, որոնք նոր քանակ է ժամանել Ադրբեջանի Հանրապետություն, կորալը ռուսական Ադին RL 257, RB 271A, Կրասուխա 4 կամ Կրասուխա 4 կամ Կրասուխա 4 տիպի ռադիոէլեկտրոնային պայքարի, ռուսական ռադիոէլեկտրոնային պայքարի թուրքական հակակշիռն է շատ հարցերում, կորալը, այսպես ասենք, որը Թուրքիայի թուրքական արտադրությունը արտադրվում է Թուրքիայի Հանրապետություն եւ նոր խմբականակի ժամանել Ադրբեջանի Հանրապետություն, այսինքն Ադրբեջանը ծածկում է ռադիոէլեկտրոնային պայքարի զորքերը լավ ավելին online ու միրենց հնարավորությունները, մեծ քանակությամբ զրատանկային տեխնիկա ներգրաված, մարտական գրուային ուղաթիռներ, հետախուզ հարվածային անօթաչուցչող սարքեր, ընդ որում նոր խմբականակ է, կրկին նոր խմբականակ է ժամանել Ադրբեջանցին Bayraktar TB2 տիպի հետախուզ հարվածային անօթաչուցչող սարքերի, կամ մտավախություն, որ այս զորավարությունից հետո Թուրքիայից են հատուկ ժառանգության զորքերը, որոնք ես ասեցի մեծ դեր են խաղացել վերջի Ղարաբաղյան պատերազմի ժամանակ, կարող են մնալ Ադրբեջանցին ու այնտեղ ռազմակայան հիմնել, իսկ ça արդեն այն հաշվի առնելով աշխարհակական իրավիճակը, այդտեղ տարածաշրջանում ստեղծված իրավիճակը, Հայաստանի հետ պատերազմի վիճակը մեծ վտանգներ է պարունակում, նորից եմ ասում, միաժամանակ ընդ որում ընդհանրապես մեկ շաբաթ առաջ Թուրքիայից ու Ադրբեջանից զինված ուժեր Նախիջևան ինքնավար հանրապետությունում այլի հատուկ նշանակության զորքերի մակարդակով մարտավարական զորավարություններ էին անցկացնում։ Հիմա պատկերացրեք, մեկ շաբաթ առաջ այդ զորավարությունները բրծավ, միաժամանակ այս բան երկու համատեղ զորավարություն է գրում, ինչպես ասացի, Պակիստանի, Քաթարի, Ադրբեջանից ու Թուրքիայից հանրության միջև զորավարությունները, որոնք անցկացվում Թուրքիայից տարածքում, չնայած ճիշտ է ասել, որ ողջ երկու երկրների տարածքում, որովհետև ողջ երկու երկրների, թե Ադրբեջանից, թե Թուրքիայից հակաօդային պաշտպանությունը եւ հակարդային պաշտպանությունը միաժամանակ կներգրաված է, այսինքն ռազմաօդային ուժերը երկրի տարբեր երկու երկրների տարբեր թումջիմ Նախիջևան ինքնավար հանրապետության օդային տարածքում զորավարությունն անցկացում, դրա համար ճիշտ չի ասել, միայն Թուրքիայից ու են անցկացում, բայց սրա հետ մեկտեղ այսօր մեկնարկել են Մուստաֆա Քեմալ Աթաթուրք 2021 զորավարությունը, զորավարությունը կոչվում է Մուստաֆա Քեմալ Աթաթուրք 2021 զորավարությունները, ինչը նորից եմ ասում, բավական լուրջ մտածելու տեղ է տալիս, որ աշխարհում հիշում եք, եթե ասում եմ, որ բարենպաստ պայմաններ կան, որ կարող են Ադրբեջանցին ու Թուրքիայից օգտվել, հիմա այդ բարենպաստ պայմանները կրկնապատկվում են ամեն իմաստուից հետո, ել ավելի են կրկնապատկվել, հիշում եք անցած անգամ ասացի, որ լուրջ այսպես հիմքերն եմ մտածել, որ Հնդկաստանի եւ Չինաստանի միջև այսպես իրավիճակը լավ է կսերվի, հիմա փաստացի ես ձեզ մոտ երևի երկու թե երեք օր առաջ է, երևի երկու օր առաջ է, չէ՞,
Պակիստանի եւ Հնդկաստանի հետ գեր լարված նախապատերազմի իրավիճակը ամեն բարքյան իրավիճակը կարող է սրվել։ Ուկրաինայում դե ներկայացրել Սիբրի զորավարությունները, Դամբասում եւ Կրիմի շուրջ Ուկրաինայից ինվազ ուժեր կուտակել նառելի քանակությամբ զորքեր, կարելի ասել նախապատերազմյան իրավիճակ, ՆԱՏՕ-ի ողջ ուժերը բավական Ամերիկայի միացյալ նահանգներն են նախից վերջի ամիսներին մեծ քանակությամբ զինուժ ուղարկել ՆԱՏՕ-ի անդամ երկրներ, որոնք շրջապատում Ռուսաստանի Դաշնության, այսինքն Ռուսաստանի Դաշնության մոտեցրել մեծ քանակությամբ զինված ուժեր, Աֆղանստանում գեր լարված իրավիճակ Հայաստանը կարող է շատ դուրս սրացումների մեջ ներքաշել, որտեղ Հայաստանը հապկի անդամ երկիր է, իսկ Տալիբները Աֆղանստանում Տաջիկստանի հետ ողջ սահմանը վերցրել իրենց հսկողության տակ։ Տալիբանը ոչ մեկի չի ընդհարվում, եթե Տալիբան հանկարծ որոշեց Տաջիկստանի վրա հարձակվել կամ ինչ-որ տենց սրացումներ տեղ ունեցան, Հայաստանը որպես հապկի անդամ երկիր ներքաշվել է այդ սրացման մեջ։ Չորս կողմից ոնց նայում ես, աշխարհ գեր լարված, Վրաստանի, Հարավային Ռուսեզիա եւ Աբխազիայի մեջ կա սրացում, ամեն բարքյան իրավիճակը կարող է այսպես լուրջ սրացումների կարող ենք ականատես լինել։ Ես ընդհանրապես մի փոքր հատվածն եմ ներկայացնում, ամբողջ եթե ներկայացնեմ, քանի տեղ աշխարհում պատերազմ ընթանում, հավատացեք, այս գեր ուրեմն լարված իրավիճակում կարող են օգտվել, որովհետև բոլոր նախադրյալները սրացման կան, որովհետև ադրբեջանցի նախագահ, եթե հիշում եք, Իլհամ Գեդարաջալիև հայտարարեց, ասաց, եթե հայկական կողմը միջանցքը կամավոր չտվեց, մենք ուժով կվերցնենք։ Տեսեք, հրապարակումներ եղան, որ Ադրբեջանը այսպես բավականին մեծ հիմարներ ներդնում բանակի իրենց նորից
վերազինվան, վերաբազմանման համար մենք տեսանք իրենց տասնամյակների աշխատանքը ինչին հանգեցրեց։ Հիմա այս պատերազմից հետո, այս չարաբաստի պատերազմից հետո, ինչ որտեղ թե Հայաստանի ներսիրահաջանության և ոչ միայն արդյունքում իրենք հաղթող կողմն են և այսպես նորից ընդլայնում են իրենց բարձրության դրամադրվող գումարները։ Դե հիմա տեսեք, դուք շատ կարևոր ուրեմն հարց տվեցիք։ Եթե հիշում եք, 3.5 տարի ձեզ մոտ բղավեցի, որ պատերազմ են սկսում, ահռելի քանակությամբ սպառազինություն են ձեռք բերում, ամեն զինատեսակը ձեռք բերելուց գալիս է ձեզ մոտ նշում, ինչ վտանգներ ներկայացնում և ոնց նկարագրեցի զինատեսակը ինչ վտանգ է ներկայացնում, բառացիոն են պատերազմի ժամանակ այդպես էլ արեցին։ Այս տարի Հայաստանը չէր նայում, չէր նկատում, թե ոնց է ադրբեջանությունը զինվում, դա չէին նկատում Հայաստանը, դա կատաստրոֆի։ Այս տարի ինչու՞ եք ես ասացի Ադրբեջանի Հանրապետությունը, եթե ես թվեմ այս տարի քանի երկրի, ես ունի թվեմ քանի երկրից են ձեռք բերել, Կանադայից ձեռք են բերել Տիտան դեպի զրապատ փոխադրիչները, բանի ԳՊՍ-ի համար, Կաստար Սինապակրային Չնասուբ, Ազուշ, Ադրբեջանյան պետական սահմանապատարության համար Կանադայից ահռելի քանակությամբ զրապատ փոխադրիչներ են ձեռք բերել։ Բացի դրանից Կանադայի համատեղ Ադրբեջանի կրկնում եմ, համատեղ Ադրբեջանի Հանրապետությունում Կանադայի համատեղ արտադրվում են ASCAN Huron եւ ASCAN Sentinel երկու տիպի զրապատ փոխադրիչները։ Ոչ թե զրապատ, այլ ամենագնացնել զրապատ փոխադրիչը, երկու տիպի Ադրբեջանում արտադրում են, մարդիկ արդեն այդ ռազմամարտության մակարդակին են հասել։ Կանադայի ձեռք են բերել LTR-25 Lanza 3D ռադիոլոկացիոն կայանքների նոր խմբականակ այս տարի, այսինքն Ադրբեջանի ցիվիլիզացիոն պաշտպանությունը էլ ավելի անդլայնվում։ Իսրայելից 2.8 միլիարդ դոլարի, դու պատկերացնում ես, 2.8 միլիարդ դոլար, Հայաստանի բյուջեի շատ է, 2.8 միլիարդ դոլարի մենակ Իսրայելից ահռելի քանակությամբ սպառազինություն են ձեռք բերել, նոր պայմանագրեր կնքել Ռուսաստանի Դաշնության հետ, նոր սպառազին, եթե ես թվեմ, քանի տիպի գեր ժամանակակից հեռահարգիր ճշգրիտ զինատեսակներ մենակ Իսրայելից ձեռք բերել, եթե 20-ականը կարող եմ որոշ նմուշներ ասել, որ պատկերացրեք աշխարհի ամենալավագույն հակատանկային, ընդհանրապես մարդկության պատմության մեջ ամենալավագույն հակատանկային կառավարության համակարգը, որից ունեին Ղարաբաղյան վերջ պատերազմի ժամանակ օգտագործեցին, խոսքը գնում է Spike and LOS կամ Spike Non Line of Sight կամ Tamus կամ Exact Radin տիպի հակատանկային կառավարության համակարգերը, որոնք իշեցել եք Հայաստանի զինվաճուժերի մարկա յուրաքանչյուր հիմնական մարտական տանկ 25 կիլոմետրի վրա, դու պատկերացրու եք, խոսքը գնում է 25 կիլոմետրի մասին հակատանկային կառավարող զինատեսակների համար, հակատանկային կառավարող զինային համակարգերի համար, սա ռեկորդ է, դեռ աշխարհը ոչ մեկ ավելին չի արել։ Դուք չփոթ եք ասենք այն 300 կիլոմետր հեռահար զինատեսակների մասին, ոչ, հակատանկային կառավարող հրթիռների մեջ ամենահեռահարը է սա, որից ուներ ադրբեջանցին նոր խմբականակ են ձեռք բերել սրանցից։ Ընդ որում Sky Striker տիպի նոր հետախուզ հարվածային անօթաչ թռչող սարքեր, կամիկադզեներ են ձեռք բերել, այլ չեմ ասում Harop-ի, Harop Israel Military Industries Harop տիպի հետախուզ հարվածային կամիկադզ անօթաչ թռչող սարքի նոր խմբականակ են ձեռք բերել Իսրայելից, որը բանը 1000 կիլոմետր հեռահարություն ունի, որը կատաստրոֆիկ կորուստներ պատճառեց հայկական կողմի դեռ 2016 թվականին։ Բելարուսի Հանրապետությունից ձեռք են բերել նոր խմբականակ, Polonez Reactive համազարգային կայանքների նոր խմբականակ չինական A200 հրթիռներով, նոր պայմանագիր են կնքել, որ նոր մոդիֆիկացիան կգտնեն Polonez-ների, որոնք արդեն M20 օպերատիվ մարտավարական բալիստիկ հրթիռներ կունենան չինական, այսինքն եթե հիմա ձեռք են բերել A200 տիպի հրթիռներ 200 կմ հեռավորության նոր պայմանագրով, 280 կմ հեռավորության M20 տիպի հրթիռներով, ապա նոր Polonez-ները զինված լինել, որոնք կվազի բալիստիկ տրայեկտորիա ունեն, այսինքն եւ անջատվող մարտագլխի, այսինքն հակարթիռային պաշտպանության մեջ եթե անֆորսալի են կամ շատ դժվար որսալի։ Տեսեք, ամեն վարքյան ուզում են պատրաստել պատերազմ, նախ ազդանշան է Հայաստանի համար, այսպես սենց ասեմ, մեսիջը Հայաստանին, սա Հայաստանի իշխանության եւ հասարակության վրա ներգործելու ազդեցություն միջոց է, որը տեսեք, եթե մեր ուզածը չստանանք, նորից ուժի կդիմենք։ Բայց բացի դրանից իրենց հմտությունները կատարելագործել, դա շատ կարևոր դրվակ է, այս զորավարությունների մեջ շատ կարևոր դրվակ կա, ակցենտը դնում են, ակցենտ ոչ միայն քրական պատրաստություն էլ կա, եթե միացած զորավարությունները ժառանգ հիմնակ քրական պատրաստ են, հիմա ակցենտը դնում են նոր տիպի թուրքական նոր տիպի զորքերի կառավարման համակարգի են ուզում անցնել ՆԱՏՕ-ի ստանդարտներով, նոր տիպի զորքերի կառավարման համակարգի, եւ կարևոր է նշել, լավ է հիշեցի, որ
այսօր փաստացի զորավարությունները նոր թուրքական արբանյակ, նոր կապի արբանյակ, որ կոչվում է Թուրքսատ 5A, Թուրքսատ 5A կամ Թուրքսատ 5A կապի նոր արբանյակը, գիաստացանան Սպուտնիկ Սիվիացի կապի նոր արբանյակ, արբանյակ նաև մասնակցում է ամ ինչին, ինչի շնորհիվ մի քանի անգամ առանձնատել ունեին կապի արբանյակներ ադրբեջանցիներին, բայց սրանով էլ ավելի լուրջ հնարավորություններ ադրբեջանցիներին եւ թուրքիացիների պատժեստան, որտեղ այս արբանյակի շնորհիվ նաեւ Պակիստանի հետ են միաժամանակ օպերատիվ կապի մեջ լինում, նաեւ Պակիստանը դեպի արբանյակ ռետրանսլյատոր է դերախաղում։ Հիմա տեսեք կարևոր դրվագ անցած պատերազմի ժամանակ ոնց էր, ադրբեջանցի վաճուրեն ունեն Ազերսպես 1, Ազերսպես 2, երկու տիպի կապի արբանյակներ, չէ՞, այդ կապի արբանյակների շնորհիվ նաև ռետրանսլյատորի դեր են կատարում, ինչ որ միտեղ հետախուզական անտարբեր դժոխարքն աշխատում է ադրբեջանցի վաճուրեն, հետախուզական ընդունենք, չէ՞, լուսան միա ժամանակ տեսանկարում են այդ ամեն ինչը եւ ռետրանսլյատորի շնորհիվ թե ադրբեջանցի պաշտպանության նախարարությունում էին այդ պատկերը ստանում, թե ադրբեջանցյան բոլոր զինվաճուրերի ստորաբաժանումներ, հատուկ ճոկատայիններ, ադրբեջանցյան հայկական կողմի մեծ ճոկատ, հատուկ ճոկատային մեծ առելի կորուստներ պատճառեցին, որովհետեւ ունեն ադրբեջանցի զինվաճուրերի հատուկ ճոկատայինները, ես չգիտեմ դուք հիշում եք թե չէ, որ առաջին բականակը ստացան Rainbow Receiver Monitor для боевых действий իսրայելական, ես եկածեմ ու ասի պատրաստեք մեծ բան անելու, որ ոչ մի այնտեղ չդրեց։ Ադրբեջանցի զինվաճուրերի հատուկ ճոկատայինները այդ ձերքին դրած այդ մոնիտորը, կա ձերքին պլանշետի նման նկարա ձերքին մոնիտորը, ինքը տեսնում է այդ անթաճ թրջող սարքը ռետրանսլյատորի դերա կատարում արբանյակը։ Անթաճ թրջող սարքը տեսանկարում է արբանյակը, ուղարկում արբանյակ կահրամանատար կենկետ, ընդդեմից արբանյակին են ուղար, արբանյակը ծերում է բոլոր բաժան, հիմա ոնց է, ասենք դուք եթեր եք մտնում, հազարավոր մարդիկ նայում են, չէ, ծերում է, ադրբեջանցի զինվաճուրի հատուկ ճոկատայինները գիտեին, որ հայկական կողմը ստեղից գալիս է, շրջանցում էին թիկունքից, հետո այդ ոնց ուզում էին հարվածում էին, որովհետև այս կար հիմա էլ սրան գումարով նաև Պակիստան, որովհետև Թուրքսատ բանը Թուրքսատ 5A-ը նաև ներգրավանա ասիան, ասիական մարտահամակն է ներգրավում Եվրոպայի եւ Աֆրիկայի որոշ հատվածներ, միջև Պակիստան ռետրանսլյացիայի հնարավորությունը, այսինքն մի քանի անգամ մարտի պարապ չեն ասել գործ են անում, Հայաստանում մենակ խոսում են, Հայաստանը ոչ մի գործ չի անում, հայկական կողմի համար օրերն են հաշված, հասկանեք ոնց է, ամեն վարկյան երաճակարած հայկական կողմ արդեն պիտի առանցքին բան արածել, բայց կա ինչ որ կա։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։